Բարի երեկո իմ բոլոր հետևորդներին։ Սիրելի հետևորդներ ջան, այս թողարկումը ուրեմն նվիրված է լինելու ձեզ և ոչ թե բժշկական ոլորտին, ինչու հիմա կասեմ։ Եթե հիշում եք, ես մոտ 10 օրով մեկնել էի Արցակուրտ։ Ուրեմն երբ Արցակուրտից վերադարձա, մտա հիմնականում աշխատանքային էջ, որ տեսնեմ ոնց են իմ հետևորդները, իմ հիվանդները, ովքեր են դավացել, ովքեր են հիվանդացել եւ այլն եւ այլն։ Եվ ականատես եղա մի անսպասելի երևույթի, որ բացարձակ անգամ մտքովս չէր անցել Արցակուրտի օրերի ընթացքում։ Ուրեմն ստացել եմ ուղիղ 57 նամակ տարբեր մարդկանցից, 57 նամակ, որտեղ գրված է եղել 2 նախադասություն։ Բարև ձեզ, Գայանե ջան, ինչպես եք, մենք չենք հիվանդացել, բայց ուզում ենք, որ շուտ վերադառնաք Արցակուրտից և տեղադրեք ձեր հետաքրքիր հոդվածները և տեսանյութերը։ Հիմա կթվա շատերին առաջի հայացքից, որ սովորական նամակը ընդամենը երախտապարտ կամ շնորհակալական խոսք է գրված, ոչ սիրելիներս։ Իրականում այդ նամակները, որ ես կարդացի, անկեղծ ասած, և ուրախացա, և զարմացա, և հիացած մնացի ձեր բոլորի վերաբերմունքից, որովհետև այդ 57 նամակներից ես հասկացա, որ ինչքան սպասված է իմ կատարած աշխատանքը ձեզ համար, հասկացա, որ թե YouTube-յան ալիքում, թե մնացած բոլոր հարթակներում, որտեղ տեղադրվում են բացառապես իմ կողմից արված տեսանյութերը եւ գրված հոդվածները, թե Facebook-ում, որտեղ արդեն ունենք 34,000 բաժանորդ, կարծում եմ այս թիվը չգիտեմ ում համար, բայց համենայն դեպս իմ համար ինքը մեծ ցուցանիշ է ներկայացնում Հայաստանի Հանրապետության մասշտաբով։ Հիացած մնացի բոլոր են հետևորդների գրած նամակներից, ովքեր ըտենց անհամբեր սպասում էին իմ վերադարձին։ Ճիշտն ասած, Արցակուրտի օրերի ընթացքում մտածել եմ այդ ուղությամբ, մտածել եմ, որ դե ում ինչ գործնա, թե բժշկական խորհրդատվության Գայանեն կամ YouTube-ի կամ բլոգեր Գայանեն ուրագնացել եւ երբա հետ գալու, բայց արի ուտես, որ դուք ապացուցեցիք հակառակը։ Ինչ եմ ուզում սրանով ասել, ուզում եմ ձեզանից շնորհակալություն հայտնել, անչափ շնորհակալություն հայտնել, որ դուք այսքան շատ եք սիրել YouTube-յան ալիքը, այսքան շատ եք սիրել իմ հաղորդումները և այդքան սպասված է իմ ամեն մի տեղադրվող տեսանյութը և ամեն մի տեղադրվող հոդվածը կամ թեկուս խորհուրդները ու բուժումները կամ ուղղությունը, որ ես տալիս եմ ձեզ։ Սա նշանակում է, որ իմ կատարած աշխատանքը տվել է իր արդյունքները ու համոզված եմ մոտ ապագայում շարունակելու է տալ։ Գիտեք, ամեն մարդ իր առաքելությունը ունի այս կյանքում և կարծում եմ, սա իմ առաքելությունն է, ինտերնետով կամ, չգիտեմ, աշխատանքի վայրում դեղատուն գալով օգնել մարդկանց, տալ խորհրդատվություն, նշանակել բուժումներ եւ այլն եւ այլն եւ այլն, ամեն մի մանրուք կապված բժշկական ոլորտի հետ։ Եվ մի բան եմ ուզում ձեր հետ կիսվել, արդեն ասացի, այս թողարկումը նվիրված է լինելու ձեզ։ Իհարկե այս թողարկումից հետո ես կտեղադրեմ, ինչպես միշտ, շաբաթ օրվա մեր եթերը, առողջության բանաձև հաղորդաշարը, բայց մինչև եթերին անցնելը որոշել եմ այս թողարկումով զրուցեմ ձեր հետ ու իմ հիացմունքը արտահայտեմ, որ ես շոյված եմ մնացել ձեր վերաբերմունքից։ Ամեն մի հետևորդի այդ նամակ, այդ խոսքերը կարդալուց ես հասկացա, որ դեռ էլի անելիք ունեմ բժշկական ասպարեզում։ Գիտեք, այս 10-11 տարիների ընթացքում շատ-շատ անգամներ է եղել, որ մտքովս անցել է փոխել մասնագիտությունը կամ փոխել ուղղությունը մասնագիտության մեջ, ասենք զարգանալ բժշկական ոլորտում մեկ այլ ասպարեզում, մեկ այլ ուղղությամբ կամ առհասարակ դուրս գալ բժշկական ոլորտից, բայց դուք, ինչպես նաև իմ դեղատան հաճախորդներն ու հիվանդները, եւս մեկ անգամ ապացուցեցիք, որ ես ճիշտ ուղու վրա եմ գտնվում, ինչի համար ձեզանից նորից ու նորից անչափ շնորհակալ եմ։
Կարծում եմ էլ ասելու բան չունեմ, եթե խոսեմ, ինձ թվում է երկար եմ խոսելու, իսկ ես չեմ ուզում շատ խլել ձեր ժամանակը, այդ իսկ պատճառով ես իմ եթերները աշխատում եմ բավականին կարճ նկարեմ։ Շնորհակալություն բոլորիդ ձեր վստահության ու գնահատականի համար, եւ հատկապես ուզում եմ խորին շնորհակալություն հայտնել բոլոր այն հետևորդներին, ովքեր իմ բացակայության ընթացքում, երբ որ ես եղել եմ Արցակուրթում, իմ բոլոր YouTube-յան տեսանյութերը կիսվել են իրենց էջերում եւ էջերը սկրինշոթի տեսքով ուղարկել են ինձ։ Այդ մարդկանց ցուցակում եղել են եւ ծանոթներ, եւ անծանոթներ, եւ տարբեր ոլորտի մարդիկ։ Մի խոսքով, գերակա շիր մասը կազմել են անծանոթ մարդիկ։ Դուք չեք պատկերացնում, ես ինչ հիացած եմ ձեր այդ վերաբերմունքից։ Ասենք, մի անծանոթ աղջիկ, որը ընդամենը բլոգերություն է անում, բժշկական ոլորտի տեսանյութեր է նկարում, գնում է Արցակուրթ եւ անծանոթ մարդիկ, որ չես էլ ճանաչում, քո տեսանյութերով կիսվում են եւ սկրինշոթ են անում, ուղարկում են քեզ, ուրեմն նամակների հավելվածով, եւ վերջում տակը շեշտում են. Գայանե ջան, մենք կիսվում ենք ձեր YouTube-յան տեսանյութերը, որպեսզի ձեր բացակայության ընթացքում ալիքի ռեյտինգը չընկնի։ Դուք հասկանում եք, սա ինչա նշանակում։ Բոլորովին անծանոթ մարդիկ։ Ես կարծում եմ, որ նման մարդկանց շնորհիվ որ մեր աշխարհը մինչև այսօր գոյություն ունի։ Հենց այդ մարդկանց շնորհիվ է, որ կյանքը շարունակվում է։ Նորից ու նորից անչափ շնորհակալ եմ բոլորիցդ։ Եթե չլինեիք դուք եւ չլիներ ձեր վստահությունը, այսօր բժշկական խորհրդատվությունը եւ առհասարակ Գայանե Շահբազյան անունը չէր, ուրեմն հոլոբի եւ YouTube-յան կամ Facebook-յան ոչ մի ալիք կամ կայք չէր լինի։ Եթե չլինեիք դուք, ես կարծում եմ, որ այս ամեն ինչը ուղղակի անհնար էր։ Եվս մեկ անգամ բոլորից էլ շնորհակալ եմ, ես ձեզ բոլորիդ շատ սիրում եմ եւ ուզում եմ, որ լինեք առողջ ու չհիվանդանաք։ Իհարկե միշտ պատրաստ եմ բոլորիդ օգնել եւ խորհրդատվություն տրամադրել, բայց ուզում եմ, որ այնքան քաջ առողջություն ունենաք, որ իմ խորհուրդների կարիքը չունենաք։ Մերսի բոլորիցդ անչափ։